Բարի առավոտ, բարի լույս շատ սիրելի հեռուստադիտողներ, ARTN-ի ուղիղ եթերում New Day հաղորդումն է, ես մեծ սիրով ողջունում եմ ձեզ Էմմա Բալբաբյանս և իմ հարգելի գործընկեր Ժարտավազ Դամիրյանը նույնպես տաղավարում է ու պատրաստ է ձեզ ողջունել, այսօր մենք հետաքրքիր եթեր ենք ունենալու, այնպես չէ՞ Ժարտավազ։ Այո, այո, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն, որ այսօր եւս մեզ հետ եք, այսօր օր ուրբաթ է եւ սովորաբար ուրբաթ օրերին մենք բավական լայնածավալ հնարավորություն ենք ունենում խոսելու, զրուցելու տարբեր թեմաների մասին, եւ այսօր շատ կարեւոր մի թեմա ենք քննարկելու, արծարծելու, թեման բնականաբար վերաբերվում է մեր մշակույթին, հայ մշակույթին, որը ունենալու է մի կենտրոն Գլենդելում եւ այդ կենտրոնը դառնալու է վստահեմ հայապահպանության լավագույն կենտրոններից մեկը եւ այնտեղ իր տեղն են ունենալու, իր ուրույն տեղն է ունենալու մեր հայ թանգարանային արվեստը, մշակութային արվեստը, երգ, երաժշտությունը, այն ինչ կապված է հայերի հետ, ու սա մեծ ձեռքբերում է, շատ մեծ ձեռքբերում է, օտարապերում։ Այո, այն էլ Գլենդելի սրտում, բարեկամներ, այսօր մենք այս թեմայի մասին զրուցելու ենք պարոն Կարապետյանի հետ, Պերճ Կարապետյանն է մեր տաղավարում։ Բարի առավոտ, պարոն Կարապետյան։ Բարի լույս, բարև։ Բարի լույս։ Ձեզ և բոլոր ժողովուրդներին հետևում։ Ինչպե՞ս եք։ Ինչպե՞ս եք։ Շատ ուրախ եւ պատրաստ անամպեր սպասում ենք Կիրակիորվա ֆեստիվալին։ Վաո, Կիրակիորը հետաքրքիր բան է սպասում, փաստորեն մեր Գլենդելահայության եւ ոչ միայն Գլենդելահայությանը։ Գլենդելահայության բոլոր Լոս Անջելեսի հայության համար մենք առաջի անգամ լինելով Թանկարանի վայրի շրջանում պիտի ունենանք առաջի ֆեստիվալը, որ էսի կդառնա մնայուն ամեն տարի կունենանք սրանից հետո, ապակային ընդեղ նոր պարկ կառուցվելու քաղաքի կողմից, սո գրադարանը կլինի, պարկը կլինի և թանգարանը կլինի, որտեղ մեր ժողովուրդը լինի հայ և ոչ հայ, կգան միասին կանցկացնեն լավ հետաքրքիր ժամանակ և ուրախ ժամանակ և մշակույթի մասին էլ կսովորենք։ Այո, դա էլ շատ կարևոր է, որ նաև օտարները կարող են գալ ու հայ մշակույթին ծանոթանալ։ Պարոն Կարապետյան, մի անգամից ասենք Կարտավազ նախ, որ հեռուստայինը նույնպես կարող է մասնակից լինել, հարգելիներս կարող եք զանգահարել 8185533737, եթե կան հարցեր, միջոցառումը տեղի ունենալու այս Կիրակի առավոտյան ցերեկվա ժամին 1-ից մինչ 6-ը երեկոյան, այնպես որ մուտքը անվճար է միջոցառման, բայց վստահ եմ շատ հարցեր կլինեն հեռուստայիտողների մոտ, ու առհասարակ եթե ուզում եք ուղակի զանգահարել, մասնակիցը լինել եթերի, զանգահարեք այս պահից սկսած, այո, եւ պարոն Կարապետյան արտավազդը հարցը։ Այո, ես ուզում եմ սկսենք ամենասկզբից, հայ-ամերիկյան թանգարանը, որը նախատեսված է լինելու Գլենդելի սրտում, կենտրոնում, շատ մեծ ձեռքբերում է մեզ համար, հայերիս համար, բայց դրան հասնելու ճանապարհը բավական լուրջ ճանապարհ է անցել պարոն Կարապետյան, մի փոքր էս բարդ, դժվարին, բայց դրա այդ մեկտեղ հաճելի ճանապարհի մասին մի քիչ խոսենք։ Սիրով, 2015 թվին, երբ որ կոչում էին 100-ամյակը ցեղասպանության, կազմակերպությունները Գլեն Լոս Անջելեսի, Կալիֆորնիայի, որոշեցին, որ մենք պիտի կառուցենք թանգարանը, ինչպես 50-ամյակին կառուցել էինք Մոնտոբելոյում, Ուշալիրը, այո, Ուշալիրը, եւ այս անգամ ուզեցինք կառուցենք թանգարանը, որը լինի մնայուն, տեղը, որ ժողովուրդը կարող է գալ միայն ցեղասպանության մասին չիմանա, իմանա մեր մշակույթի մասին, անցյալին, եւ իմանա հիմա երիտասարդությունը կամ ժողովուրդը կամ մեր արվեստագետներ ինչեր են իրանք ստեղծում, ինչ են ներկայացնում իբր հայություն, եւ ինչպես է մեր մշակույթը գնալով զարգանում։ Դրա համար որոշեցին թանգարանը կառուցեն, դիմեցին Գլենդելի քաղաքապետարանին եւ ուրիշ տեղեր նայելուց հետո, եւ Գլենդելի քաղաքապետարանը համաձայնեց տարեկան 1 դոլարով դրամատրի տարածքը Գլենդելի գրադարանի կողքին, Գլենդել Կոլորադոյի վրա, որը ամենամեծ բողատաններից մեկն է քաղաքի մայր տեղը, քաղաքի, և դրանից հետո սկսանք տրամավակներ անենք, ինչպես հիշում եք, թելեթոն արեցինք այս ստուդիոյից, և տրամավակը սկսեց, մարդիկ նվիրատություններ արեցին, մեր Լոս Անջելես քաունթի սուպերվայզեր Բարգերը առաջի 1 միլիոն դոլարը ինքը նվիրեց, որ միանգամից գործը սկսի, նահանգապետը եւ Կալիֆորնիա նահանգը
այդ ժամանակ assemblyman Adrin Nazaryan-ն էր 1 միլիոն դոլարելի ինքա ապահովեց նահանգից, հետո Senator Portantino-ն ապահովեց 19 միլիոն նահանգից, սո բավական մեծ գումար կառավարություններից Congressman Adam Schiff-ը պետական կառավարությունից ապահովեց 1 միլիոն դոլար, այսինքն եղավ առաջի անգամը, որ պետական կառավարությունը հատկացնում է պետական բյուջեից գումարը թանկարանի մկանտերը, որտեղ պիտի ցեղասպանության բարը գործածվի, ցեղասպանության մասին պիտի նշվի, Արցախի մասին պիտի ներկայացվի, so կարևոր է ստանալ գումարը, մենք ավելի դեռ պիտի շարունակենք պահանջենք պետական կառավարությունից, եւ շարունակեցինք, ընտրեցինք հաստատությունները Ալաջաջան Մարկոսի, որ գծակրությունը արեցին, այո, որոշեցինք ով ալինելու շինարարության գործանողը PNG եւ առաջ գնաց, բայց կարեւոր էնա, որ ինչու սկսանք եւ ինչու արեցինք այս նպատակը, մեր նպատակը, որ 10 կազմակերպությունները, որ եղան հիմնաթիրը այս թանգարանի, ուզում էին, որ մեր ժողովուրդը, որ ապրում է Գլենդելին եւ Բուրբենք, Պասադինա, Լոս Անջելես, կարողանա ունենա վայրը, որ իրանք էկող սերունդները մասնակցեն, գան եւ տեսնեն իրանց պատմության մասին եւ ավելի լավ հասկանան, ով են հայերը, ով են ամերիկա հայերը։ Եվ գիտեք, մենք սպյուրք ունեցել ենք նախքան ցեղասպանությունը տարբեր երկիրներում, եւ ներկայացնել մեր սպյուրքը, ներկայացնել, որտեղ մենք գնացել ենք, մենք այդ տեղը լավացրել ենք, ծածկացրել ենք, ավելի ճոխ տեղ ենք դարձրել։ Նույնն ենք մենք անում ենք ստեղ Կալիֆոռնիայում, so այդ ձևով մեր մասնակցությունը կներկայացվի ապակա սերունդներին։ Վերջի կետը, որ կարևոր է, արի թալինելու, որ ուրիշները մեզի սանաչեն, մենք էլ ունենալու ենք ժամանակավոր սրաններ թանգարանի, որ պիտի ներկայացնենք ուրիշ ժողովրդների մշակույթը, պատմությունը, որ իրանք էլ կարողանան տեսնեն, բան, օրինակ, եթե ներկայացնենք Հնդկաստանի մասին բաներմը, հնդիկ ժողովրդի մասին, արի թալինելու խոսել ինչպես հայությունը Հնդկաստանում կար եւ իրանք ինչ մասնակցություն, Պարսկաստանի մասին հայությունը ինչպես Պարսկաստան, Ֆրանսայի մասին Ֆրանսայում ինչպես հայրը իրան, so միայն ստերի հայության մասին չի լինելու, միայն Հայաստանի, Արցախի մասին չի լինելու, բոլոր աշխարհն երկրների մասին, եւ գիտեք, Կալիֆոռնիան շատերը գիտեն, հաջողություն ա ունենում այն բանով, որ մեծ թիվով ժողովուրդ ու աշխարհի 4 կողմից գալիս են, որ ապրեն Կալիֆոռնիա։ Իրանք բերում են իրանց լուման, իրանց մասնակցություն եւ դարձում են Կալիֆոռնիան, ինչպես կոչվում անգլերեն, Golden State, ոսկի նահանգ։ Հարստություն մնա մեզի բոլորից համար։ Այդ տիպի ներկայացնենք, վերջի կետնել ասեմ եւ դառնանք ուրիշ հարցումների։ Մենք տեսել ենք, երբ ապրել ենք Պարսկաստանում, ապրել ենք Սուրիայում, ապրել ենք Իրաքում, ապրել ենք Լիբանանում, դեպքեր են պատահում, որ այնտեղ ժողովուրդները գտնվում են այն վիճակի մեջ, որ փախումներ են լինում, կռիվներ են լինում եւ վիճակը վատանում է մեր ժողովրդի համար։ Մենք հիմա Կալիֆոռնիայում ենք, եկեք անենք այն գործը, որ կարելի է, որ բոլոր Կալիֆոռնիայի ապրող ժողովուրդներ իրար հետ համահրաշտ լինեն, լավ լինեն, so դա էլ մեծ դեր է, դրա համար է Կալիֆոռնիայի նահանգը գումարը հատկացրել, իրանք ուզում են տեսնել, որ մենք հաջող ենք եւ դառնանք օրինակ, որ ուրիշներն էլ ուրիշակեր էլ կարող են այդպես միասնական հաջողություն ունենալ օտար երկրում։ Փայլուն գաղափարը հրաշալի է։ Պարոն կապիտան, ես մի հարց այնց հետաքրքիր, այ դրանք երևի թե այդքան էլ կարևոր չէ որոշումը շինարարության առումով, հա, կոնկրետով որոշեց, որ ում տան, բայց ինձ շատ հետաքրքիր է գաղափարը, այ դա շատ կարևոր է, քանի հոգով էիք կամ ովքեր էին մտահղացումը այդ առաջ բերում ու քաշում, թղթին հանձնում, որ իրականություն դառնա, այ դրանք այնքան լավ կետեր են, հա, որ ոչ միայն հայ մշակույթ, այլ նաև ժամանակ առ ժամանակ փափափ ստենդեր, հա, լինի ինչ որ սրահներ, որտեղ կներկայանան այլ մշակույթներ, այսինքն այդ գաղափարի շուրջ ովքեր են աշխատել։ Այդ փափ
Պապ քաղաքը որ հայտնեցիր, նոր ձև է, չէ՞, Պապապոր ասում։ Այո, ժամանակավոր խանութներ են այդպես հայտնել այս ձևը։ Այո, մենք արդեն ծրագրում ենք, որ 25 թվին եւ 26 թվին ոչ մի անտանկարանի վայրում, ուրիշ տեղեր էլ Պապապ փոքր ցուցադրություններ լինեն, բայց օգտվելու են տանկարանի տեղեկություններից, գիտություններից, որ դա անեն։ Այո, վեր դրա հեղինակը։ So, հեղինակը, գիտեք ինչա, կարևոր է նա, որ մեկ հոգու հեղինակը, մեկ հոգի չէ հեղինակը։ Այս գաղափարը շատերի մոտ կա։ Դրա համար, երբ մենք տանկարանի մասին տեղեկություն ենք հայտնում, շատերը առաջ են գալիս, ասում, «Օ՜, յա, ես էլ այն նույն բանը մտածում»։ So, կարո՞ղ է բան մնա, որ մարդկանց մեջ կա, որ ուզում են իրանք մեր մշակույթի մասին մենք կարողանանք ներկայացնենք եւ ապակա սերունդներին կարողանանք փոխանցենք այդ հարստությունը։ So, կարծեմ 10 կազմակերպությունները, 4 կրոնական թեմերը, 3 կուսակցությունները, միացյալ նահանգների հայկական մշակութային կազմակերպությունները, իրանք համատեղ որոշեցին, որ մենք շատ խոսում ենք, որ օ, հայերս միասին չեն կարող բանանել, իրար հետ վիճում ենք, իրար 10 տարի է, որ այս անսնախումբ կա, ղեկավարները 10 կազմակերպությունները ամեն ամիս հանդիպում են եւ իրար հետ կարողանում են իրանք գտնեն ձևը, որ ոնց առաջացած։ Ու երբ հարցնում էին գծակրության մասին, բան, մենք ունեցանք 56 հատից ավելի հաստատություններ արքիտեկտական, որ դիմեցին, որ ուզում էին իրանք մասնակցեին։ Քնարկելուց հետո, ստուգելուց հետո որոշեցինք 5 հատ հաստատությունը եւ 5-ն էլ իրանք ներկայացրեցին իրանք պրոջեկտը։ Այդ պրոջեկտից մեկը ընդրվեց, որ Ալաջաջա Մարկոսինա ստեղ գլենդելի հաստատությունն է եւ Ալաջաջային մենք առիթ ենք ունեցել մեզ մոտ եւս։ Այո, եւ շատ կարող են եւ կտեսնեք, որ սիրուն շենք է դառնում։ Այո։ Հետո դիմեցինք կոմպանիներ, որ իրանք շինարարության գործով են զբաղվում։ Նորից բավական թիվով կոմպանիներ Կալիֆորնիայում դիմեցին, որ իրանք լինեն շինարարությունը անողը, ընդրեցինք ստեղ Պասադինայի մի քիչ ընդքոմ Orwindale company մը կոչվում PNG Builders, եւ իրանք հայ չեն, բայց լավ մասնակետ գործ են անում, մինչեւ հիմա տեսնում ենք, որ գործը որ գնում է առաջ, ժամանակին է լինում եւ դա շատ կարեւոր է շինարարության մեջ։ Լավ է լինում, մենք բացի իրանցից ունենք ուրիշ հաստատությունը, երրորդ third party-ն ասում, որոնք գալիս ստուգում են գործը։ Այո։ Տեստում են, եթե բետոնը ճիշտ ձևնա, եւ երկաթները դրվում են, որ հավասար են դրված, ճիշտ են դրված։ Սա էլ բոլոր գործանում են եւ մինչեւ հիմա արդեն 2-րդ տարին վերջանում է, որ այդ գործի վրա ենք եւ տեսնում ենք, որ իրանք լավ աշխատանք է տանում, սա մենք լավ ընդրություն ենք արել։ Հրաշալի է։ Մեծ աշխատանք է տարվել այս ամենի շուրջ, ու շատ լուրջ, այո, ամեն 50,000 ոտք շենք է։ Մենք իբր համայնք, եթե նայենք աշխարհի 4 կողմը, բացի Հայաստան, ուրիշտեղ մենք չենք կարուցել 50,000 Ես հենց դա եմ ասել, պարոն Կարապետյան, թվում է մենք ներգաղթել ենք այս երկիր շատ վաղուց, էլի, չէ՞, նենց չի, որ 10-20-30 տարվա, շատ ավելի շատ։ Ինձ մոտ էսպեսի հարց առաջացավ, այլ դուք ներկայացնում եք, ես ինձ մոտ հենց այդ հարցը եկավ առաջ, փաստորեն այսքան տարիների ընթացքում սա եզակի շինություն է լինելու հայ-ամերիկյան թանգարան, կարելի է ասել ամբողջ միացյալ նահանգներում։ Ամբողջ միացյալ նահանգներում։ Դա շատ լուրջ բան է, էլի, բայց ո՞վ է, բայց ինչու՞ միչև հիմա չկար, չէ՞, գոնե փոքր տեսակ մի բան։ Հասունացել է հիմա այդ բանը։ Գիտեք ինչ, ճիշտ հարցում ես տալիս եւ բոլորիս համար էտի մի քիչ զարմանք է, բայց մեր համայնքը սպաղվեց երկար ժամանակ ցեղասպանությունից հետո միացյալ նահանգներում, հաստատեն եկեղեցիները, հաստատեն ագումբները, եւ հաստատեն ագումբներ, որ երիտասարդությունը գար եւ կսկսեր
սպավել մշակույթով, արվեստով։ Դրանից հետո 60 թվականներին սկսավ առաջի անգամ մտածել, որ ունենանք դպրոց, որը բացա 2 շաբթյովներից մինչև որ փակ, եւ բան, եւ հիմա արդեն ունենք տասնյակից ավելի հայկական դպրոցներ, սո եկեղեցիների քանակը բարձրացավ, ակումբների քանակը բարձրացավ, բայց մենք կարող ավելի սովոր ենք եւ գտնում ենք ճիշտ ներկացնելու եւ հրամցնելու բաները մենք մեզի, դրա համար եկեղեցիները, դպրոցները, ակումբները իրանց մարզադաշտերը իրանց տեղ ունեն։ Թանգարանը լինելու է առաջի անգամ, որ մենք կարծում ենք բանը, որ ներկացնելու ենք ոչ մենք մեզի, ներկացնելու ենք ուրիշներին, նաեւ ուրիշներին, եւ դժվարտաբար գիտենք Միացյալ Նահանգներում ենենցա, որ մեր հաջորդ սերունդները գնալով պիտի իրանք էլ ամուսնանան ոչ հայերի հետ։ Իրականություն է, կարողա չենք ուզում, բայց իրականությունն է, էդ ենց ա լինելու։ Ոնց ա լինելու, որ մենք էդ օգտակար լինենք էդ սերունդին, որ իրանք ներկասնեն ուրիշներին, ով ենք հայերը։ Սո դրա համար էսի առաջնա, մենք Բոստոնում ունենք թանգարան, Դիտրոյթում ունենք թանգարան, բայց ոչ էս մասշտաբը, փոքր են ավելի, եւ իրանք նոր շենք չեն կառուցել, շենքի ներսում, այո, վերակառուցել, այսօր հատված կա, այո, մեզի համար կարեւոր էր կազմակերպությունը, որ մենք կառուցենք բանը, որ ոչ հայությունը եւ հայությունը ազգա մեր ներկայությունը։ Այո։ Եվ նայեք, հետաքրքիր է նա, որ 28 թվին պիտի լինեն Օլիմպիադ խաղերը ստեղ Լոս Անջելեսում։ Մենք արդեն պիտի ունենանք թանգարանը, որ արդեն պիտի լինի մենք էլ ներկայանանք, ունենանք, այո, գան այնտեղ հանդիպում։ Հրաշալի է։ Հրաշալի։ Իդեպ ես պիտի շնորհակալություն հայտնենք այստեղ նաև մեր բոլոր հերոստատիտողներին, ովքեր թելեթոնին մասնակցել են եւ իրենց նվիրատվություններն են կատարել, շնորհակալություն բարերարներին, չգիտեմ, ARTN հերոստատիտողությանը, որտեղ համադրել է տաղավարը, եւ ունենք զանգ հիմա, եթե հնարավոր է, սիրելի ռեժիսոր, շատ արագ պատասխանենք մեր հերոստատիտողին, հետո արդեն գովազով կընթացենք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես քիչ առաջ լսեցի, որ ինչպես է հայերս այստեղ Ամերիկա գալը, ավելի շուտ Կալիֆորնիա գալը, դե հիշում է դեռ շատ բաց, հետես է, որ իմ հայրիկիս պապիկ տատիկներ եկել, շատ բաց, այո, 1916-14 թվականներին են եկել, մենք իհարկե նոր ենք, ես դեռ կան շատ խորհրդանոց չեմ, կուզեի հասկանամ, Քարտաշյանները այդ գործի մեջ կան, որտեղ իմ մամայիս պապիկն ու տատիկը Քարտաշյաններն են։ Շնորհակալություն ձեզ հարցի համար, այո։ Այո, մեծ թիվով անցել նվիրատվություններ են անում, մասնակցություն են բերում, ոչ միայն նույնպես նվիրատվությունը, բայց մասնակցելով էր Ֆրեզնոից կան հայեր, որ իրանք արդեն երրորդ սերունդ հայեր են, Ամերիկայում երրորդ սերունդ ամերիկացի հայեր են, իրանք մասնակցում են, ունենք նվիրատվությունը անցերից, որ իրանց մեծ հայրերը եկել են Միացյալ Նահանգներ, Կալիֆորնիա 1900 թվականների շուրջերը, ունենք անհատներ, որ մեր բարերարներից մեկը անց մնա, որ ինքը եղել է մասնակից Apple computer-ի operating system-ի ընդհանուր վրա, so ինքը հիմա San Jose-ա ապրում, բայց ինքն էլ մեծ բարերար է թանգարանին, so ունենք անցումը, որ մեծ company ունի Ամերիկայում, եւ ինքն էլ բարերար է, so անհատներ, որ երկար ժամանակ է ստեղ են, իրանք արդեն մասնակցում են։ Գալով Քարդաշյաններին, մենք դիմել ենք արդեն Քարդաշյան քույրերին եւ հուսանք, որ իրանք բացման բացումից հետո իրանք էլ կմասնակցեն եւ կգան, գրեթե վստահ եմ, որ դրական եւ քույրերը երեքն էլ տեղյակ են, եւ իրանք ժամանակ բան գովասանքով խոսել են թանգարանի մասին, սո
իրանց մասնակցությունն էլ կգա եւ վստահամ եւ ժամանակնա մեծապես մասնակցի։ Հարցեր շատ-շատ կան, գովազդից հետո անպայման անդրադառնանք։ Այո, Կիրակի օրվա միջոցառմանը հիշեցնենք, որ կարող եք մասնակցել անպայման, դրա մասին առավել մանրամասն կխոսենք գովազդից հետո։ Շնորհակալություն մեր հերոստայտողներին, որ ակտիվ եք 8185533737 զանգարեք ձեր հարցերն ուղղելու համար, չնայած որ մենք այնքան հարցեր ունենք, որ հարցերը հաստատ բավարար կլինեն պարոն Կարապետյանին ուղղելու համար։ Շնորհակալություն մեր գործընկերոջը SAS Bakery-ին, որը գտնվում է Colorado Hills-ում, 625 East Colorado, նշված հեռախոսամարով կարող եք զանգարել, համեմատությունները պատվիրել եւ այլ SAS Bakery, ձեզ էլ շնորհակալություն ու վստահ եմ դուք էլ ձեր մասնակցությունը կունենաք կամ ունեցել եք հայ-ամերիկյան թանգարանի կայացման գործում։ Վերջ Telegram-յան քողարկված գողացող բիզնես գործունեությանը։ Այլևս իրավախախտումները իրապես կպատժվեն։ Ուշադրություն, համաձայն Telegram համերվացի նոր կանոնների, Messenger-ը իրավապահ մարմիններին կտրամադրի իրավախախտ օգտատերերի IP հասցեները եւ հեռախոսահամարներ։ Սա նշանակում է, որ բոլոր այն Telegram-յան ալիքները, որոնք գողացել եւ իրենց բոտերի միջոցով տարածել են Artflix-ին պատկանող բախում, դասամիջոց, տանդեմ, եթե ես կրկին ապրեմ, Los Angeles եւ այլ սերիալները կհայտնվեն արդեն իրավապահների անմիջական ուշադրության կենտրոնում եւ կգրեն ամբողջական պատասխանատվություն կոնտենտի տարածման ու պատճառած վնասի համար։ Սա վերջին նախազգուշացումն է։ Ձեր վերջին հնարավորությունն է դադարել գողանալ եւ փորձել տարածել մեր կոնտենտը անօրինական եղանակով։ Հակառակ դեպքում ձեր IP հասցեն եւ հեռախոսահամարը արդեն հասանելի է եւ դուք իրապես պատասխանատվության կենթարկվեք փոխհատուցելով հսկայական վնասներ։ Արդեն արկա են մի շարք վարույթներ, իսկ քեզ, հարգելի դիտորդ, հրախուսում ենք դիտիր սիրված եւ բազմազան կոնտենտը միայն Artflix հարթակում, որը երաշխավորում է որակ, հասանելիություն եւ հարմարավետություն։ Եթե Telegram-ի որոնման մեջ վտանգավոր կամ անօրինական բան եք գտնում, խնդրում ենք տեղեկացնել նրանց շնիկ search report-ի միջոցով։ Այս կանը նախազգուշացման մասով։ Իսկ հիմա գործի կանցնեն իրավապահները։ Մենք վերադարձանք ու շարունակում ենք ուղիղ եթերում աշխատանքը։ Շնորհակալություն, որ դիտում եք մեզ, դիտում եք ERTN հեռուստաընկերությունը, ակտիվությունն էլ անհրաժեշտ է 8185533737 այսօր խոսում ենք Glendale-ի սրտում կառուցվող հայ-ամերիկյան թանգարանի մասին, որը լավագույն օջախն է դառնալու մեզ համար, հայերիս համար եւ մեր երեխաների համար ու մեր շարունակության համար։ Իսկ այստեղ Միացյալ Նահանգներում գիտենք, որ հայերը շատ են, իսկ հայերին ամրացնող, պահող, պահպանող կառույցներից ամենառաջնային է եկեղեցին է իհարկե, բայց դրանից զատ նաև մեր մշակույթը պրոպագանդելու համար մի տաճար է կառուցվելու, կարող ենք ասել, այո, ամուր տաճար, որը մշակույթն է մեզ համար, այո, պրոպագանդվելու։ Ու հենց այս Կիրակի այնտեղ հրաշալի փառատոն է լինելու, երգով, պարով ուղեկցվող երեխաների ծիծաղով, նրանց համար խաղեր են լինելու, նախատեսված, հա, տեսնում եք գովազդ այն հոլովակում, ինչպես նաև համեղ սնունդ, իդեպ ասենք, որ մուտքը անվճար է, հարգելի հեռուստադիտողներ, ֆեստիվալ, ֆեստիվալ, այո, եւ բնականաբար ինչ է պետք լավ տրամադրության համար, հա, քեզ մոտ ու հարազատ մարդիկ, երկերաժշտություն, համեղ սնունդ, լավ տրամադրություն, ամենը կարծես կա, եւ ինչպես պարոն Կարապետյանն ասաց, սա թվում է, թե դառնալու է ամենամյա հրաշալի այսպես փառատոն, ֆեստիվալ, որը ամեն տարի առաջ աստված իրականություն կլինի եւ այսպես միախմբման հրաշալի առիթ կդառնա։ Միախմբման հրաշալի առիթը մենք հաճախ լսում ենք, տեսնում ենք, որ խոսում ենք, օ, եթե միասին լինենք, բոլորը չի կայնացնի, մենք միասին լինենք։ Էսի առիթը ցույց տալու, որ մենք միասին կարող ենք գանք եւ լավ ժամանակ անցկացնենք, եւ մենք արդեն այս ամառ տեսանք մի քանի ուրիշ Paradoni Zevi ֆեստիվալներ, որ եղան Glendale-ի շրջապատում, եւ երեքն էլ բավական լավ աջակցություն ունեցան, եւ մեր ժողովուրդը դեռ պատրաստ է եւ սիրում է իր մշակույթը եւ ներկայացնի իր մշակույթը եւ լինի հայերի հետ։ Ես հաճախ տեսնում եմ երիտասարդներ, որ կարող է իրանց անպայման մայրը կամ հայրը հայ չեն, բայց բամը իրանց դեպի իրանց հայությունը քաշում է, իրանց քաշում է դեպի հայությունը։ So մենք լավատես ենք, որ լավ, բայց
անվճար մուտքն է, ուտելիքը դժվարտաբար պետք է վճարեն, որ տրակներից վերակալ են, բայց երեխաների համար խաղեր են լինելու անվճար, երկիչները պիտի մեզի ուրախացնեն, այսինքն բեմ է լինելու, որտեղ համերգ է լինելու, սիրված երկիչներ կան, եւ հետաքրքիր է, որ դժվարություն չեղավ, մենք իրանց ներկայացրեցինք, հրավիրեցինք, սիրահարժար իրանք պատրաստ էին անելու, գնալով էդի կշատանա, եկող տարի ուրիշներ էլ կլինեն, սո ստիպված եղանք միայն սահմանափակ սիրված երկիչներ ունենանք, բայց եկող տարիներն եւ եկող տարիներն էլ կսկսենք տեսնենք, որ պարախումբեր կլինեն, բան ապակային կունենանք, ընդեղ այս անգամ պիտի ունենանք տարբեր խաղեր, որ անձերը կարող են վերցնեն եւ սեղանին նստեն, խաղան, շու տարբեր հովտեղեր են ունենալու, բայց եկող տարիներին կունենանք տարբեր մրցակցություններ, լինի լինի նարդի, լինի շախմատի, մարդիկ կգան, կխաղան, եւ մենք կտեսնենք ով ամենալավն է դա։ Հրաշալի գա։ Պարոն Գարբեզյան, շատ կարևոր հարց, պարկինգի հարց, եկեք սա էլ պարզաբանենք, որովհետեւ շատերս գալիս ենք, ուզում ենք տեղ գտնենք, չգիտենք որտեղ կայանենք, որ նայեք, ճիշտ Լուիս փողոցի վրա, որը դա այսօրվա վայրն է լինելու գրադարանի եւ Adult Recreation Center-ի Թանգարանի parking area, parking կա, վճարովի է, բայց շատ ժողովուրդ, որ գան, կարող է իրանք մեկ ժամ մնան կամ երկար չի մնան, կվճարեն, փողոցը կանցնեն, կգան ու կսպավեն, նրանք, որ պիտի ավելի երկար մնան, կարող են իրանք գրադարանի մույս կոմը, marketplace parking lot ka khaki ընդեղ 50 րոպե ծրիա կարող են ընդեղ park անեն եւ ընդեղ լինեն, կարող են իրանք ամերիկանայում park անեն, կարող են այդ home goods-ի դիմացն էլ բավականին մեծ parking lot կա, այդ home goods-ի դիմացինը որ ասում կա եւ սո բավական parking-ի տեղեր կան, կարող են գան եւ ժամանակ անցկացնեն, նայեք, էսի առաջինն է, առաջի անգամն անում ենք, չգիտենք ճիշտ ինչ սպասենք, ինչ կարող պատահի, որ ժողովուրդը գա եւ ուզենա իրանք 2-3 ժամ մնան, չգիտենք դեր, կարող կան եւ ուզեն իրանք կես ժամ հետո մեկնեն, մենք էլ կսովորենք եւ հաջորդ անգամները, հաջորդ տարիները ավելի լավ ձևով կկազմվի։ Ես ուզում եմ նաև մեկնարկը քանիսին է տրվում, այսինքն խոսք է հնչելու, կոչ է լինելու, օրնություն է լինելու, ամեն ժամ պիտի լավ բաներ լինելու, սա ամեն ժամ կարող է գակ, բայց մեր գլենդելի քաղաքապետի քաղաքապետուին պիտի ժամը ինքը մեկանց կեսի կոմերը բացման խոսքը առնի, մենք էսի շատ շնորհակալ ենք մեր գլենդելի քաղաքապետարանից, because իրանք աջակցում են եւ օգնում են, որ էսի տեղի ունենա, եւ իրանց կոմից պիտի ներկացնի 4-5-ից 5-ի կոմերը փակման ներկացումը պիտի լինի, երկիչը բան, որ այդ ժամը 5-ից մինչեւ վերջը, այսինքն ավելի աշխոր ձև լինի, որ ժողովուրդը վերջացնա, հուսանք շատ ժողովուրդ կգա եւ կելնեն, իրանք էլ կպարեն, շուրջ բար կանեն, նշանակ մենք սիրում ենք այսպիսի լավ ֆեստիվալների մասնակցել, ի դեպ ասեմ, այն մարդկանց, որոնք ասում են տոթ է լինելու, շոկ է լինելու, հա, հով ու զով տեղեր ապահովված են լինելու հենց կազմակերպիչների կողմից, երեխաներն էլ, մեծահասակներն էլ կարող են այդ տարածքներում պատը սպարվել եւ այնտեղ իրենց ակտիվիտիները այսպիսի ժամանցը անցկացնել եւ վայելել համերգային ծրագիրը, որտեղ մասնակցելու են սիրված երկիչները, ու նաեւ մեր հերթայի տողների ներողամտությունն էլ են խնդրում, որ հետև ես գիտեմ, որ մենք միշտ ակնկալիքները մեր շատ ավելի շատ են ինչ-որ բաների հարցում, նույն հենց պարքինգի հարցում, հա, եթե ինչ-որ մի բան խնդիր կլինի, կմտածեք, հաշվի առեք, որ դեռ շինարարության այսպես կիզակետում, այո, այսպիսի հրաշալի բան են մտածել, ու սա առաջին փորձն է լինելու, այնպես որ փորձեք ավելի այսպես ներողամիտ գտնվել ու ճիշտ հակառակը նկատել դրական ու ուրախ պահերը, որովհետև դրանք հաստատ շատ ավելի շատ են լինելու Կիրակի օրը։ Պարոն Կարապետյան, այսպիսի մի հարց եի ուզում տալ ձեզ, հարցերը շատ-շատ են, ճիշտ ասացի, եթերից առաջ չէի ակնկալում ինքս ինձնից, որ այսքան շատ հարց կստեղծվի, որովհետև հենց փառատոնի ֆեստիվալի մասին պիտի խոսեինք, բայց ամեն դեպքում այս թանգարանի համար հետաքրքիր բաներ ասացիք,
դրամաբանական էի, այո, հուշում են, որ հարց գովազդի ժամ է։ Հարցը ստամ գովազդից հետո պատասխանենք։ Ասացիք, որ մեր պատմության ու մշակույթին արադարձող բնականաբար շատ տաղավարներ են լինելու ու ինֆորմացիա։ Արցախի անունն էլ լսեցի։ Ցավոք սրտի վերջին իրադարձությունների արդյունքում այս պահին ֆիզիկապես Արցախը միայն մեր հոգիներում ու սրտում է ու պատմության մի տեսակ էջերում, այնց հետաքրքիր է, բնականաբար այլ պատկեր եք ունեցել շինարարության սկզբում ու պլանավորման սկզբում, հիմա իրավիճակը այլ է, փոփոխություններ արդյոք եղել են թե ոչ, այ այս հարցի մասին եթե դեմ չեք, գովազդից հետո խոսենք։ Այո, գովազդ կարճատև այս պահին, վերադառնան գովազդից հետո ու շարունակենք։ Վերջ Տելեգրամյան քողարկված գողացող բիզնես գործունեությանը, այլևս իրավախախտումները իրապես կպատժվեն։ Ուշադրություն, համաձայն Տելեգրամ համելվածի նոր կանոնների, մեսենջերը իրավապահ մարմիններին կտրամադրի իրավախախտ օգտատերերի IP հասցեները եւ հեռախոսահամարներ։ Սա նշանակում է, որ բոլոր այն Տելեգրամյան ալիքները, որոնք գողացել եւ իրենց բոտերի միջոցով տարածել են Artflix-ին պատկանող Բախում, դասամիջոց, Տանդեմ, եթե ես կրկին պարեմ, Սոս Անջելես եւ այլ սերիալները կհայտնվեն արդեն իրավապահների անմիջական ուշադրության կենտրոնում և կգրեն ամբողջական պատասխանատվություն կոնտենտի տարածման ու պատճառած վնասի համար։ Սա վերջին նախազգուշացումն է, ձեր վերջին հնարավորությունն է դադարել գողանալ և փորձել տարածել մեր կոնտենտը անօրինական եղանակով, հակառակ դեպքում ձեր IP հասցեն և հեռախոսահամարը արդեն հասանելի է, և դուք իրապես պատասխանատվության կենթարկվեք փոխհատուցելով հսկայական վնասներ։ Արդեն առկա են մի շարք վարույթներ, իսկ քեզ, հարգելի դիտորդ, խրախուսում ենք, դիտիր սիրված և բազմազան կոնտենտը միայն Artflix հարթակում, որը երաշխավորում է որակ, հասանելիություն և հարմարավետություն։ Եթե Telegram-ի որոնման մեջ վտանգավոր կամ անօրինական բան եք գտնում, խնդրում ենք տեղեկացնել նրանց շնիկ search report-ի միջոցով, այս կանը նախազգուշացման մասով, իսկ հիմա գործի կանցնեն իրավապահները։ Մենք վերադարձանք հարգելի հեռուստադիտողներ, այսօր ինչ հետաքրքիր թեմա է շուրջ, մենք գովազդի ընթացքում non-stop, առանց դադարի անընդհատ հարցեր ենք տալիս պարոն Կարապետյանին։ Քիչ է լինում այդպես ամենայն դեպս ասեմ, այո, վերջերս քիչ է եղել այդպիսի բան։ Պարոն Կարապետյան, եթե դեմ չեք, խնդրում եմ պատասխանեք այդ հարցին, որը գովազդից առաջ էր, հարցը հետևյալն էր, որ Արցախի հետ կապված այն իրադարձությունները պատմական, որոնք տեղի ունեցան, ցավոք սրտի, չգիտեմ, հարցի առաջանում փոփոխություններ եղել են, ինչպես բացատրեցի, մենք մնայուն թանգարանը պիտի ունենա իր մնայուն ցուցասրահ, որ 7-10 տարի մեկ էդի կփոխվի, պիտի լինի մեր մշակույթի պատմության, հայ ժողովրդի մասին, միացյալ նահանգների հայության մասին, սփյուռքի հայության։ Մենք երբ 3 տարի առաջ սկսանք պատրաստել ինչ ա լինելու այդ թանգարանի սրահի ներկայացման մեջ, այդ ժամանակ նախքան 22 թիվը, նախքան 20 թվի պատերազմը, գործը գնում էր ձևով, ներկայացնում էինք Արցախը իբր մեր ժողովրդի, մեր Հայաստանի մույս բաժինը, որ ազատագրվելա, և բայց դժվարաբար տեսանք 20 թվի նոյեմբերին ինչ պատահեց, տեսանք անցյալ տարի սեպտեմբերին ինչ պատահեց մեր ժողովրդին, սո այդ փոփոխությունները պիտի լինեն, բայց ես քաղաքական գործիչ եմ եղել, և այդ հավատքը մենք բոլորս ունենք, որ օրմը այդ հողատարածքը նորից մերն է, պիտի վերադառնա, և մեր ժողովուրդը պիտի գնան ապրեն ընդեղ, չկարծեն, որ դա կորել է, մենք կվերադառնանք։ Այո, միանշան շատ լավ էր ասված։ Սա դա պիտի ներկացվի, գիտեք ինչու, որ հաջորդ սերունդները զգան մեր թադը, մեր պահանջները չեն վերջացել, մենք ուզում ենք ունենալ դեմոկրատ երկիր և ապրել ազատության մեջ, և մենք ունենանք ընդրությունը որոշելու ով են մեր ղեկավարները, և մեկը մեզի չի պարտադրի էտի, էտի մենք տարերա, որ պայքարել ենք, նախքան 1920 թիվն էլ, երբ չկար դեր 18 թիվը, երբ չկար անկախ Հայաստան, մենք միշտ պայքարել ենք,
բայց ստեղ միացյալ նահանգներում էլ մենք շարունակում ենք այդ պայքարը եւ թանկարանը պիտի ներկայացնի իր փակման բաժինը պիտի լինի որ այդ պահանջը պետք է ներկայացնենք ոչ միայն մեր ժողովրդի վերաբերյալ ուրիշ ժողովուրդներ որ իրանց հողատարածքները վերցվել են իրանցից կորցրել են որ իրանց պահանջատերությունը շարունակվի մենք ակտիվ ժողովուրդ մնանք այդ ակտիվ լինելով մենք շատ պայքարներ ունենք տանելու դեր ես էսպիսի մի բան եմ ուզում հիշեցնել հերոստատի տողներին որ հերոսամարը 818553337 հերոսամարը գործում է մի բան էլ պիտի նշեմ որ մենք միշտ սիրում ենք զանգարել են դեպքում երբ որ ինչ-որ տես թեժ թեմա է քաղաքական ու պիտի զանգենք իրար բզ կտենք ես զարմացած եմ ուղղակի որ պիտի զանգարեք ուղղակի այս պահին շնորհակալություն հայտնենք այն մարդկանց ովքեր այս ամեն ինչի նախաձեռնողներն են եւ ստեղծել են ու ստեղծում են այս մշակութային կենտրոնը ձեզ համար որպեսզի դուք իրար շատ չբզ կտեք այլ ծանոթանաք հայկական մշակույթին ձեր երեխաներն էլ ապագայում ծանոթանան հայ մշակութային արժեքներին չգիտեմ զարմանում եմ ուղղակի բայց ամեն դեպքում անցնենք առաջ պարոն Կարապետյան այսպիսի մի հարց շատ հաճախ այստեղ գալիս են Հայաստանից տարբեր խմբեր, թատերախմբեր եւ այլն միջոցառումներ են կազմակերպում եւ ցավոք սրտի գլենդելում չկա այդպիսի մի փոքրիկ կամ այսպես համեստ բեմ դահլիճով, որտեղ կկարողանան այդ միջոցառումները ներկայացնել։ Մենք գնում ենք, չգիտեմ, Թահանգա, գնում ենք Փասադենա, գնում ենք ինչ-որ միտեղ այդ միջոցառումները վայելելու, հրաշալի է, որ կան այդ կետերը եւս։ Բան նկա չէ, բրանդի Միայն Ալեքսն է, բայց դա շատ մեծ է։ Ես ավելի փոքր համեմ այդպես մոնո ներկայացումների համար։ Արդյոք լինելու է։ Մենք սո բաժանենք տանկարանը ինչպես կարողացած։ Երկրորդ հարկը պիտի լինեն տանկարանի ցուցասրանները, ահա, մնայունը եւ երկու հատ էլ ժամանակավոր փոփոխ շարժական լինելու։ Առաջի հարկը պիտի ունենանք մենք թատրոնասրա, բայց այնտեղ աթորները շարժվում են լինելու են չի որ բանը, որ կարողանանք լինի պարախումբ կա ներկայացնի, լինի փոքր 3 հոգինոց խումբը, որ պիտի մյուզիկ ներկայացնեն կամ թե բան, եթե անցմը կա, որ պիտի իր կոմից մոնո ներկայացում անի ներկայացնի կամ թե հասարակ բայց կամ թե գրությունը պոետրիա գրել բան որ կարողանա 200-ից 250 հոգի տեղա մեծ չի կարելի է դի դարձնել 100 հոգու համար 200 հոգու 250 հոգու համար դիտումնա որ մեր որոշումը էներ որ դա փոքր լինի որ կարողանան ճիշտ ընդրանք որ հնարավորությունը չունեն իրանք մեծ գումարներով մեծ տեղեր վարձեն անեն։ Ամեն հացի շուրջ մտածել եք։ Վալ մեծ թիվով անձեր են որ աշխատում։ Ես անկեղծ ինքս միշտ մտածել եմ, որ գլենդելը ունի դրա պակասը։ Փոքր, համես, սիրուն թատրոն։ Այո, մոնո ներկայացում ստենդափներ կլինեն, ինչ-որ զրույցներ, բանաստեղծական ինչ-որ բաներ, գնում են ուրիշ տեղեր, որ գլենդելում չկա այդ։ Իսկ հիմա փաստորեն արդեն լինելու է, բրավո, իսկապես շատ լավ։ Եվ առաջի հարկին ունենանք երկու ուրիշ տեղ, որ հետաքրքիր է լինելու։ Մի հատ է լինելու Խուանոցի բաժին, որ ճաշարան չի լինելու։ Բայց պիտի ներկայացվի ինչպես տարբեր ճաշեր են պատրաստվում եւ անհատներ կարող են դասեր վերցնել կարող են մեկ-մեկ հայկական խոհանոցի ոչ միայն հայկական եթե մենք ասենք թե երկրորդ հարկը ներկայացնում ենք Պարսկաստանի մասին այս ժամանակահատվածում դա կլինի Պարսկաստան եթե ներկայացնում ենք Արգենտինայի մասին եթե ներկայացնում ենք Հնդկաստանի մասին հնդկական եւ ցանկ ոնց հնդկական եւ հայկական կերակուրներ կան որ մեկ-մեկ տարբերությունը համերը հետաքրքիր է սա է լինի մույս բաժինը ունենք որ ծնողները գալու են կարող 6 տարեկան 7 տարեկան երեխա իրանց հետ լինի եւ ճուզեն իրանք սրան երկրորդ հարկը գնան որ թանկարանը ծուսեն because կարող 5-րդ տարեկան 6 տարեկան իմ համար բայց պիտի ունենանք բաժինը որ առաջի հարկի վրա է լինում որ մանուկները ավելի փոքր երեխեք կարող են իրանք սպավեն եւ ծնողը գնում են եւ կեսորից հետո երիկունները այնտեղ կարողանան իրանք համակարգչի դասեր վերցնել հայկական լեզու մշակույթի մասին
լեզու մասին սրճարան էլ կլինի հաճելի կարծում եմ։ Այո, այս ձևով կսպավեն կժամանակ կամ թե կուզեն կգան անցյալ տարի այս տարվա։ Ամերիկաները լուրջ մրցակից է գալիս։ Չէ, մրցակից չէ, իրար հետ համագործակցել է։ Այո։ Իրանք էլ մեզի շատ աջակցում են։ Մենք այս տարվա սկիզբը երբ ունեցանք մեր ճաշկերույթը, շատերը հիշում են ամերիկացի ֆիլմը, որ ստեղծել է այս ամերիկացի Մայքլ Գուրջյանը, ինքը խոսեց, ինքը ասեց, նայեք, ես մեկ-մեկ գնում եմ գրադարան կամ թանգարան եւ նստում եմ եւ այդ ինձ օգնում է մտածել եւ հանգստություն ստեղծել։ Ստեղծել, ո՞ մենք էլ այդ ենք ստեղծում, որ կան ստեղծեն եւ հաջորդ սերունդները իրանք էլ իրանց մեկ մասը վերեն, որ մենք առաջ չգնանք։ Այո, եւ սա էլ կլինի նաեւ նոր ծանոթությունների, նոր շփումների, նոր ընտանիքների ստեղծման։ Այո, իրար հետ կծանոթանան, կշփվեն, ծանոթանան, խոսեն։ Էլի հարցեր կան։ Էլի հարցեր կան, բայց դատվենք Գովազդով, սիրելիներ, շնորհակալություն մեր մյուս գործընկերոջը Level Restaurant եւ Lounge, որը գտնվում է Կրկին Կոլորադոյում 811 East Colorado, շնորհակալ ենք մեր բոլոր գործընկերներին։ Վերջ Տելեգրամյան քողարկված գողացող բիզնես գործունեությանը։ Այլևս իրավախախտումները իրապես կպատժվեն։ Ուշադրություն, համաձայն Տելեգրամ համերվացի նոր կանոնների, մեսենջերը իրավապահ մարմիններին կտրամադրի իրավախախտ օգտատերերի IP հասցեները եւ հեռախոսահամարներ։ Սա նշանակում է, որ բոլոր այն Տելեգրամյան ալիքները, որոնք գողացել եւ իրենց բոտերի միջոցով տարածել են Արֆլիքսին պատկանող Բախուն, դասամիջոց Տանդեմ, եթե ես կրկին Պարեմ, Սոս Անջելես եւ այս սերիալները կհայտնվեն արդեն իրավապահների անմիջական ուշադրության կենտրոնում եւ կգրեն ամբողջական պատասխանատվություն կոնտենտի տարածման ու պատճառած վնասի համար։ Սա վերջին նախազգուշացումն է։ Ձեր վերջին հնարավորությունն է դադարել գողանալ եւ փորձել տարածել մեր կոնտենտը անօրինական եղանակով։ Հակառակ դեպքում ձեր IP հասցեն եւ հեռախոսահամարը արդեն հասանելի է եւ դուք իրապես պատասխանատվության կենթարկվեք փոխհատուցելով հսկայական վնասներ։ Արդեն արկա են մի շարք վարույթներ, իսկ քեզ, հարգելի դիտորդ, հրախուսում ենք, դիտիր սիրված և բազմազան կոնտենտը միայն Arflix հարթակում, որը երաշխավորում է որակ, հասանելիություն և հարմարավետություն։ Եթե Telegram-ի որոնման մեջ վտանգավոր կամ անօրինական բան եք գտնում, խնդրում ենք տեղեկացնել նրանց շնիկ search report-ի միջոցով։ Այս կանը նախազգուշացման մասով, իսկ հիմա գործի կանցնեն իրավապահները։ Վերադարձանք ու շարունակում ենք խոսել պարոն Կարապետյանի հետ Հայ-Ամերիկյան թանգարանի մասին և հիշեցնենք ձեզ, որ այս կիրակի տեղի ունենալու Փայլուն ֆեստիվալ փառատոն, որին կարող եք մասնակցել, անվճար է ու պարտադիր պիտի մասնակցենք։ Երկար ժամանակ է տրված, ժամը 1-ից, ոչ ժամը 6-ը, բավական երկար ժամանակ է, պարտադիր չի հենց 1-ից մինչև, եթե ուզում եք, եկեք մասնակցեք, բայց հատվածաբար էլ կարող եք գալ, երբ աշխատանքը կվերջացնեք, երեխեք դասեր, բանման։ Հա, այնտեղ դե մարդիկ կան դասեր։ Մաքսիմալ կերպով հանգիստ է այդ օրը։ Հանգիստ եք, կարող եք գալ ու մասնակցել, սիրված երգիչներ, արտիստներ, ձեր հարցերը կարող եք տալ, նայել, տեսնել ինչ է կառուցվում մեզ համար։ Մուտքը անվճար է։ Մուտքը անվճար է, այո։ Հեռախոսանք ես ուզում անդամ։ Ես ուզում եմ, հա, պատասխանենք զանգին։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարող եմ հարցեր տալ։ Այո, համեցեք, լսում ենք ձեզ։ Ես ուզում եմ մի հատ հարցի, առաջին ողջունում եմ, շատ շնորհակալ եմ կազմակերպիչների, որ այսպես մեր հոյակապ շինություն ունենք մենք Գլենդելի մեջ։ Շնորհակալ եմ շատ, ես ինքս որպես հայ իմ կողմից, ընտանիքիս կողմից անչափ շնորհակալ եմ։ Ապրեք։ Ուզում եմ հարցին տեսեմ, գրատարանը գրքեր կուզի, որ մենք բերենք, հանձնենք, թե ոչ։ Լավ հարց է։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Հիմա չէ դեր, բայց ապակա եկող տարի արդեն պիտի հայտարարենք ինձ ձևի բաներ կուզենք ստանանք, նվիրատություններ, որ մենք ունենանք, բայց գիտեք ինչա, պարտականությունը, պատասխանատությունը, երբ դու ստանցնում ես այդ ձևի բաներ, պետք է կարողանաս դա պահպանես, կարողանաս, սո մենք պիտի ունենանք արխիվային բաժին, բայց դեր հիմա պատրաստ չենք այդ բաները ընդունելու, հուսամ կհամբերենք, բայց մենք եկող տարի արդեն պիտի հայտարարենք, որ ստանանք։ Անցեր կան, որ շատ հոյակապ
նկարչություններ ունեն հայտնի հայերի կողմից, Ամերիկայի հայտնի հայերի եւ Հայաստանի։ Եվ իրանք արդեն ներկայացրել որ ուզում են դիմեն, բայց մենք ասում ենք դեռ պատրաստ չենք դեմ ունենալ։ Սպասեք, մենք Հայաստանի թանկարանների հետ ենք աշխատում, Մատենադարանի հետ էլ պատրաստ են իրանք էլ մեզի օգնելու տարբեր բաներ դրամատրել։ Ինչ լավ է, պարոն Կարապետյան, նույն թեմայի մեջ այսպիսի մի հարց եւս, բնականաբար այս մեծ կառույցը պահանջ է ունենալու աշխատակիցների։ Եվ այստեղ գիտենք, որ կան շատ թանկարանագետներ, ովքեր ավարտել են, կրթություն են ստացել կամ Հայաստանում աշխատել են որոշակի թանկարաններում։ Ինչպես կարող են հայտ ներկայացնել աշխատանք գտնելու կտվյալ կենտրոնում։ Մենք հաճախ նոր աշխատողներ ենք վերցնում գործի, որ տարբեր բաներով են զբաղվելու։ Եթե իրանք կուզեն, կարող են մեր ինտերնետի միջոցով կապվեն մեր հետ, կամ թե email անեն admin@armenianamericanmuseum.org, կամ թե info@armenianamericanmuseum.org, գրեն բանը։ Մենք եկող տարի պիտի արդեն պետք ունենանք անցեր վերցնելու, որ ավելի իրանք մասնակցություն ունեն թանկարանի հետ, տարբեր բաժինների հետ կապված։ Եթե թանկարանը բացվի, արդեն պիտի ունենա մի քանի տասնյակ աշխատող, այնտեղ բամը չի, որ փոքր կազմով կարող ես, բայց շնորհակալ ենք մեր հիմակվա աշխատակազմին, առանց իրանց չենք կարողանա կազմակերպենք ես գործը և ունենալ ֆեստիվալը կամ թե մնացած գործերը։ Բրավո։ Ես կառույցը նաև իր հերթին բերում է, գիտես, ես ոչ մեկի այս աշխատանքը ֆիզիկական չեմ ուզում թերագնահատել Քավլիցի, բայց այսպես ավելի այն մարդիկ կան, չէ՞, շատերը, ովքեր բարձրագույն կրթությամբ եկել հասել են ու շատ ժամանակ իրենց դիպլոմը կողք են դրել ու կյանքը ավելի բարելավելու համար արագ անցել այլ աշխատանքների։ Այս կենտրոնը հույս է տալիս, որ իսկապես այդ դիպլոմների վրայից փոշին վերցնեն, վերհիշեն իրենց գիտելիքները, իրենց կրթությունը, ինչ են ավարտել, իսկ հավատացած եղեք, բոլորս գիտենք, որ Հայաստանում իսկապես բարձրագույն կրթական համակարգը ավարտած մարդը շատ բան իմաց ու կիրթ է, ու հրաշալի է, որ այսպեսի առիթ է ստեղծվում, պարոն Կարապետյան, իսկապես տարբեր կետերով ու ասպեկտներով այսպես շնորհակալ լինելու գաղափարը կա։ Եվ մենք կրկին ունենք զանգի, շատ արագ պատասխանենք, ակտիվացան մեր հեռուստատեսները։ Ալո, բարև ձեզ։ Ճիշտ նկատառում արեցիր։ Ես ուզում եմ հաստեն ճշտեք, մեր մոտ շինարարություն է գնում, չեմ կարող անում, շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, շինարարություն է գնում, դրա մասին չեմ կարող խոսել, հաստեն մի հատ նորից ճշտեք, հաստեն, հաստեն, իմ ակվա հաստեն 121 East Colorado, Colorado փողոցի վրա, Brandy եւ Louis փողոցների մեջտեղը, Sochich Glendale կետրոնում, կամ կարող է գրանգլենդելի գրադարանը, կետրոնական գրադարանը, որ Harvard-ի վրա է, գրադարանի ճիշտ հետևն է։ Հետևի հատվածում։ Կտեսնեք, հաստատ մեծ շինարարություն է։ Այո։ Ալո, բարև ձեզ, դուք ուղիղ եթերում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այո։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Գիտեք, ես ինչ էի ցանկանում եմ, որ նախ եւ առաջ շնորհավորում եմ թանգարանի կապակցությամբ, երկրորդը ցանկանում եմ, մենք ունենք շատ լավ գերանկարիչներ, որպես մեկը կարող է մեր Էմայի պորտրետը նկարի։ Ոչ, իբր մեր Լեոնարդո դա Վինիչի Մոնալիզա։ Ահա։ Միշլա։ Էս ինչ պատիվ։ Եթե մեկը նկարի, մենք սիրով եթե կծուցանք։ Ուզեմ նկարեն եւ մեր թանգարանում դնեն իբր մեր հայ Մոնալիզա։ Ասեք, որ մենք իրար չենք ճանաչում, սա պատվերով զանգ չեր։ Շատ գեղեցիկ է Էման, երբ ուզեմ, որ միասին ու գիպյուրից շոր հագնի։ Ահա, վերջ, պայմանավորվենք։ Պայմանավորվենք։ Եթերից հետո զանգարեք, պայմանավորվենք հագուստ։ Մեկը դուրս կգա, որ Էմայի պորտրետը նկարի։ Ես մենք թանգարանում ունենանք։ Բրավո։ Մենք իսկ կարանք մեր տներում էլ ունենանք։ Շնորհակալություն ձեզ, եթե դիր առաջերկի համար կրկին զանգեր։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Լսում ենք ձեզ, հա, մեծեք։ Ես շնորհակալություն արտավազ, ես շատ շնորհակալություն եմ, Աջան։ Ուզում եմ ասեմ, որ պարոն Կարապետյանը ստեղծում է թանգարաններ, իսկ պրած հայրենիքում տներ եք սարքում, հազվում,
Ադրբեջանի։ Այսօր դրա ժամանակն է։ Մի քեզ լավը գիտեք դուք էլի մնալույա մեր հայրենիքը, որ սարքում եք սուտի մուտի բաներ։ Ամենակարևոր գործողությունը, տեսեք, ինձ ձերի պետք է զինձ է, որ հետո մի բանի հասնեք, նոր դրանք սարքեք։ Հերիքա, քանի միացնում են, մանկապարտեզ սարքից, դիրում տուն սարքին, գրողոտ սարք սարքից։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Կներեք, ես մի բան ասեմ, սիրելի հեռուստադիտող, նախ եկեք արժևորենք այն, ինչ որ ունենք, եկեք գնահատենք այն, ինչ որ կատարվում է, ու այդ ամենը ձեր շնորհիվ է նաև արվում, եւ մեր մշակույթը պահելու, պահպանելու շնորհիվ է արվում։ Ինչ արվում է Հայաստանում, ասեմ, որ այստեղից էլ շատ էս մարդիկ, իրենց կառույցներ, իրենց կազմակերպությունները Հայաստանի համար, սկսած պատերազմի առաջին իսկ օրվանից մինչև հիմա, անում են ամեն բան, կիսատ-պռատ ոչ մի բան չի կառուցվել։ Գյումրիում այդքան տներ են կառուցվել ու հանձնվել մարդկանց, Հայաստանում այդքան աշխատանք է արվել, այդքան մեծ ներդրում է արվել, ու դուք այսօր այս վերաբերմունքը չպիտի ցուցաբերեք համենայն դեպս այն հայությանը, այն կառույցներին, ովքեր այստեղ գործունեություն են ծավալում ի նպաստ հայրենիքի։ Շնորհակալ ենք ձեզ ձեր զանգի համար, ձեր մտահոգության համար, դա էլ ենք հասկանում, բայց նաև պիտի գնահատենք այն, ինչ որ ունենք այստեղ, կառուցում ենք հիմա Հայապահպան կենտրոն, եւ այդ Հայապահպան կենտրոնը լինելու է իմ, ձեր եւ մեր բոլոր երեխաների համար շատ կարեւոր մի կառույց։ Շնորհակալություն։ Մեկ բան էլ ավելացնեմ, նայեք, այնն չի, որ մենք կարող ենք միայն մեկ բան անենք։ Մենք կարող ենք ստեղ կառուցենք եւ կարող ենք Հայաստանում օգնենք, եւ եթե պետք է Պարսկաստանում օգնենք եւ Սուրիայում օգնենք հայության։ Մենք ամենտեղ պետք է կարողանանք հասնենք, եւ պարտադիր չի, որ այդ ընդրությունը անենք կամ Հայաստան, կամ ստեղ։ Կամ թե մտածենք, որ օ, հիմա ինչ անում ենք, ապակային գործընծրել ենք։ 1970 թվականներին, 80 թվականներին, երբ խոսվում էր ազատ անկախ Հայաստանի մասին, կամ Արցախի բառը դեր Արցախ չէր կոչվում, մարդիկ ասում են, օ, չի լինի, չի լինի, չի լինի։ Բայց մենք այսօր ունենք անկախ Հայաստան։ Այո։ So, երբեք հույսերնից չի կորցնենք, շարունակենք, բայց մենք պատրաստ ենք նույն ձևով օգնենք Հայաստանին, եւ գիտեք, շատ հայություն կա Ամերիկայում, ամերիկահայություն, որ էսի արիթա լինելու, որ ստեղ գալով տեսնելով, իրանք էլ պիտի բամ մարտնանա իրանց մեջ, որ ասեն, օ, ես գնամ Հայաստանս այցելեմ, ես գօգնեմ Հայաստանս էլ։ So, միայն վատ բաներով ասելով կամ թե լացելով չի լինելու, պիտի լինի, որ ցույց տանք մենք ուժեղ ենք եւ միասին կարող ենք։ Եվ պարոն Գարբեջան, այսպեսի մի բան էլ հաշվի առնենք, այդ կներեք, հեսա կվերջացնենք եթերը, բայց այն գումարները, որոնք որ տրամադրվել են, հիմա որ դուք նշեցիք, դա տրամադրվել է այստեղ կառուցելու համար կենտրոնը։ Չի կարող կառավարություն Կալիֆոռնիա նրան գտրամադրել այդքան գումար, ասի դե գնացիք Հայաստանում այդ կիսատ պրատ տները սարքեք։ Այդ արդեն հարցը կարող եք դիմել լրիվ այլ կառույցների։ Այո, Հայաստանի հա, այն ինչ որ այստեղ է տրամադրված, կա տրամադրված այդ գումարը այստեղ կառուցելու համար։ Այս մարդիկ էլ անում են կարևոր գործ, չեն վերցնում ու չգիտեմ, ինչ որ այլ բան։ Ես էլ մի բան եմ ուզում նաև ավելացնել ու եզրափակենք, հավատացեք հարգելի հեռուստադիտողներ, որ նույն մանկապարտեզ դպրոց եկեղեցի, որ ասում եք, որ դա ոչ մեկին պետք չի, այսօր մենք շատ ավելի, այսպես, երեխաներ ունենք, ավելի մեծ ու շատ հայի ոգով ու ավելի լավ ու գրագետ հայերեն խոսող, հայեցի խոսող, այստեղ Միացյալ Նահանգներում ծնված ու մեծացած, ես դες դա հաստատ եմ ասում, քան շատ ու շատ հայկական մեր քաղաքներում, անկեղծ, ավելի այդ օտարամոլությունը, օտարլեզուներով խոսելը, իսկ այստեղ ծնված երեխան ասում է, ես ինչու հայաստանցի չեմ, ինչու Հայաստանում չեմ ծնվել։ Այդ ոգին այստեղ, հենց այդ մանկապարտեզների, դպրոցների, հայկական հերոստատեսության, հերոստանգերության շնորհիվ է, որը անչափ դժվար է եղել առաջին, այսպես, լումայից, տուֆից սկսած, մինչ վերջակետը ու դեռ շարունակելի։ Այնպես որ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, ձեզ այս հրաշալի միջոցառման ու ձեռնարկի համար։ Մենք կհանդիպենք կիրակի օրը, ժամը 1-ից մինչ 2:00-ը, 6-ը հանդիպենք։ Խաղեր, հրաշալի համերգ, սիրված երգիչներ, համեղ ուտեսներ, հարգելի հեռուստատեսողներ, մուտքը անվճար է։ You are all welcome, ինչպես ասել սիրում են ասել, այնպես որ ձեզ ընտեղ լավ տրամադրություն է սպասում, համեցեք։ Համեցեք, բոլորս լավ ժամանակ ունենանք։ Շնորհակալություն, Կարապետյան։ Շնորհակալություն նաև մեր բոլոր հեռուստադիտողներին, ձեր զանգերի համար, ձեր զանգերը ու ձեր ներկայությունը շատ թանկ է մեզ համար, անկախ ամենից, եթե մենք այսպես նույնիսկ բանավեճի մեջ ենք մտնում, մենք ձեզ շատ սիրում ենք ու շատ գնահատում ենք ձեր յուրաքանչյուր աշխատանքն ու հետևողականությունը։ Այսօր այսքանը, կհանդիպենք երկուշաբթին։ Լավ եղեք։ Լավ եղեք։